Վեմ ձայնադարան։ Հարգելի ընկերներ, Վեմ ռադիոկայանի ֆոնդից ձեզ ենք ներկայացնում ձայնագրություն Աշխարհայացք հաղորդաշարից։ Վեմ ռադիոկայանի տաղավարում լրագրող Արաքս Պողոսյանն է, շարունակում ենք քննարկել գլոբալիզացիա եւ էկումենիզմ թեման Տեր Եսայի քահանա Արթենյանի, կրոնագետ Դավիթ Միքայելյանի եւ կառավարման փորձագետ Հարություն Մեսրոբյանի հետ։ Գանք էկումենիզմին։ Քրիստոնեական եկեղեցու պատմությունը լի է պարակտումներով, բախումներով, բանադրանքներով փոխադարձ, չթաքցնենք, եւ տարաբնույթ եկեղեցական ներհակություններով։ 20-րդ դարի սկզբին, սակայն, նկատվեցին որոշակի տեղաշարժեր եւ բանադրանքի քաղաքականությունը իր տեղը սկսեց զիջել երկխոսության, բազմախոսության, միասնականության քաղաքականությանը։ Համատեղ գործունեություն ծավալելու համար բազմաթիվ դժվարություններ էր ստեղծում քրիստոնեական եկեղեցու պարակտված վիճակը, եւ ինչի վերացմանն էլ ուղղվեցին 20-րդ դարասկզբի մի շարք բողոքական աստվածաբանների ջանքերը։ Ես ուզում եմ ուշադրություն այստեղ հրավիրել, որ էկումենիզմը որպես շարժում, որպես մեկ միասնական եկեղեցու հասնելու այսպես ծրագիր ձևավորվեց ծնունդ առավ բողոքականության շարքերում։ Այսօր արդեն էկումենիզմը ընդունված երևույթ է եւ եկեղեցների համաշխարհային խորհրդի, որը էկումենիկ շարժման, այսպես ասած, գործող մարմինն է, հարում է, անդամակցում է արդեն 40 տարի մեր Հայ Առաքելական Եկեղեցին, հռոս ուղափար եկեղեցին եւ շատ կանոնիկ եկեղեցիներ, քույր եկեղեցիներ։ Ինչպես հասկանալ սա։ Պարոն Միքայելյան, դուք լավ գիտեմ, որ թեման ուսումնասիրել եք, էկումենիզմը, խնդրեմ ձեր դիտարկումները։ Այնպես ճիշտ նկատեցիք, էկումենիզմը իսկապես բողոքական միջավայրում է առաջացել, որպես հայեցակարգ, բայց բողոքական ծիրից վաղոց դուրս է եկել եւ դարձել է ըստ էության բոլոր եկեղեցին, ու չասեմ բոլոր եկեղեցիների, այդ թվում նաեւ ավանդական եկեղեցիների, հա, երկխոսելու հիմնական ֆորմատներից մեկը, այսինքն էկումենիզմը անկախ նրանից բողոքական միջավայրում է ցագել թե այլ միջավայրում, հիմա արդեն այլ երևույթ է, քան 100 տարի առաջ, սա փաստ է։ Եվ այն հանգամանքը, որ այն ցակել է բողոքականության, հա, շրջանակներում, այլևս որևէ բանի մասին չի խոսում, որովհետև արդեն դրան անդամակցում են ավանդական եկեղեցիներն, այդ թվում նաև Հայ Առաքելական եկեղեցին։ Ճիշտ է, կան եկեղեցիներ, որոնք դեռևս հա վերապահումներով են մոտենում այդ շարժմանը եւ այդ շարժման ինստիտուցիոնալ ձևին, ասենք կաթոլիկ եկեղեցին միջև այսօր չի անդամակցում այդ հսկայական կառույցին, որտեղ ինքը ունի իր էկումենիզմի իր գաղափարախոսությունը։ Նա դիտորդի կարգավիճակով եւ առանձին հանձնախմբերում ընդամենը որոշակի գաղափարների մշակմանը մասնակցում։ Ինչով է բացատրվում այդ զգուշավորությունը կաթոլիկ եկեղեցին։ Այն հանգամանքով, որ կաթոլիկ եկեղեցին եւ միսիոնարական աշխատանքում եւ ընդհանրապես հասարակության հետ աշխատելու, հա, տեքստում ունի իր ծրագրերը եւ ինքը տիեզերական եկեղեցի ասելով պատկերացնում է բնականաբար հենց ինքն իրեն։ Այս հանգամանքը թերևս դրան սպասել է տալիս եւ այդ սպասելու ընթացքում բնականաբար ինքը կողմնորոշվի, ինչպես որ ռազմավարություն մշակի էկումենիկ շարժման եւ դրա ինստիտուցիոնալ ձեւ հանդիսացող եկեղեցիների համաշխարհային խորհրդի վերանկատմամբ, հա, սա է խնդիրը եւ էկումենիզմը ինձ թվում է պետքա մենք այստեղ նախ եւ առաջ խոսենք այն հանգամանքից, որ էկումենիզմի ընկալման տարբեր մակարդակներ կան։ Ինչ նպատակի ունի պրոֆեսիոնալ մակարդակ էկումենիզմի, այսինքն մասնագիտական, գիտական շրջանակներում ընկալման, գոյություն ունի հասարակական ընկալման մակարդակ, այսինքն սրանք տարբեր երևույթներ են։ Օրինակ հասարակական ընկալման մակարդակում էկումենիզմը մեծամասն բացասական, ուրեմն գնահատականների արժանանում, ասենք, չգիտեմ, սկսած որտեղ հա գլոբալիզացիա ինչ որ մի մաս է, վեստերնիզացիայի ատրիբուտներից մեկն է, ուղղված է ավանդական համակարգերին, վերջացած նրանով, որ դա, չգիտեմ, իրանց ներկայացնումա թեոսոֆիայի մոդիֆիկացիաներից մեկը, եւ կա դրա պրոֆեսիոնալ աստվածաբանական գիտական մոտեցումը, որը ըստ էության նաեւ կիսում են մեր Հայ Առաքելական եկեղեցին եւ անդամակցում է եկեղեցիների համաշխարհային խորհրդին, այնպես որ ստեղ մեր եկեղեցին վաղուց անդամակցում է այդ կառույցին, լիարժեք անդամություն ունի եւ մյուս եկեղեցիների հետ համահավասար ձայնի իրավունք ունի եւ նաեւ որոշումը այսպիսով նաեւ եկեղեցիների համաշխարհային խորհրդի քաղաքականությունը։ Դա կոնսենսուսի հիմքի վրա է, չէ՞, կարծեմ, որոշումները կայացվում։ Եվ խորհրդատվական մարմին է։ Այն հանգամանքը, թե դա ինչ մարմին է, հա, եկեղեցիների համաշխարհային խորհուրդը շատ վիճելի է, չնայած կա համադրություն եկեղեցիների համաշխարհային խորհուրդը։ Նա ունի պարտադրանքի լծակներ։ Եթե վերլուծում ենք բոլոր այդ փաստաթղթերը եւ նրանց համագումարներում, հա, կայացած որոշումները
ամբողջ փաստաթղթերի այդ ամբողջ բանկը վերլուծենք, բնականաբար չկա նման բանը, որովհետև ամեն ինչ արվում է, այսպես ասած, ազատ կամքի հիմքի վրա, եւ բոլորը ունեն հավասարձային իրավունք, բոլորը կարող են ցանկացած պայի դուրս գալ այդ ընկերակցությունից, հա, եւ կարող են նաեւ որոշակի պայմաններ դուրս գալու մասին խոսեցիք, վրացական ուղղափառ եկեղեցին դուրս եկավ, այո, ինչու՞, որովհետև իրենք մեկնաբանում էին էկումենիզմը ստեղության նույն կոնտեքստում, ինչ որ դա անկալվում է հասարակական մակարդակ։ Այսինքն ոչ գիտական կոնտեքստում։ Այո, լա, չեմ ասում գիտական։ Մի ամբողջ եկեղեցի կարող ոչ գիտական կոնտեքստում։ Նրանք դա համարում էին, որ դա իրենց ինքնության համար լուրջ վտանգներ մարտահրավերներում։ Տեր Եսայի, ինչ կասեք, իսկապես կա նման մտավախություն ինքնության ուղված եւ հավատքին ուղված վտանգի։ Ես կարող եմ խոսել իբրև հայ եկեղեցու պարս հոգեոր սպասավոր, որ ձեր անձնական կարծիքը հայտնեք, որը կարող է այլ լինել։ Այո, որ էկումենիզմի հետ կապված, ասենք, որպես այդպիսին, ես իմ ծխական կյանքում, իմ առօրյա գործում ոչ մի այդպես առնչություն չունեմ, որպես գործնական կամ ինչ-որ, այնպես որ ասենք էկումենիզմը մենք դիտարկենք, որ վտանգավոր կամ ինչ-որ, այսինքն մինչև ձեզ չի հասնում, մինչև ձեր համայնք չի հասնում, որովհետև չէ, չի հասնում, որովհետև մեր եկեղեցին ակտիվ ներգրաված լինելով էկումենիկ շարժմանների, ոչ միայն ներգրաված, շատ հաճախ, շատ ժամանակ ինքը եղել է նաև լիդեր, ղեկավար մարմիներում է հանդես եկել Հայ Առաքելական Եկեղեցին, եւ իմ տպավորությունը եւ իմ դիտարկումները շատ հաճախ թույլ են տալիս ինձ այսպիսի կարծիք արտահայտել, որ մեր եկեղեցին բավականին մեծ հեղինակությունի դրական իմաստով եկեղեցիների համաշխարհային խորհրդում եւ ամբողջ էկումենիկ շարժման մեջ։ Հիմա գալով էկումենիկ շարժմանը, շատ հաճախ մարդիկ, երբ որ ես ի սկզբանե կուզեմ, սա իմ անձնական մոտեցումն է, երբ որ մենք ասում ենք բողոքական եկեղեցուց դուրս եկող, ես կուզեմ ենք հստակ շեշտենք, Հայաստանի բողոքականները դա ոչ մի կապ չունի, դրանք բոլորովին ուրիշ երևույթ են։ Սա կուզեմ, որովհետև շատ հաճախ Հայաստանի բողոքականները օգտագործում են, որ տեսեք, մենք էկումենիկ շարժման կողմնակից ենք, իրականում իրենք ոչ մի կապ չունեն Հայաստանի բողոքականները, ոչ մի կապ չունեն։ Ինչպես կապ չունեն Տեր Եսայի, եթե իրենք անդամ ախանդի են վերածվել Հայաստան։ Եթե իրենք անդամակցում են մի կառույցի, որը ունի իր ճյուղավորումները եւ կենտրոնակայանը, օրինակ ասենք Ամերիկայում կամ Անգլիայում, սակայնատես եմ եղել բողոքական եկեղեցու ներկայացուցիչ եկել Հայաստան, իրեն, այսպես ասած, այստեղի բողոքական եկեղեցու ղեկավարն չի ուզեցել հանդիպել, բայց եկել է Հայ Առաքելական եկեղեցու ներկայացուցիչների հետ հանդիպում ունեցել։ Այսինքն իրականում այդ կառույցները անունով նույնն են, բայց բնույթով դրանք տարբեր գործունեություններ են ծավալում։ Սա իմիջայլոց։ Ուրեմն բողոքական եկեղեցի ասելով, որովհետև մենք շատ հաճախ, որտեղ արտասահմանի բողոքական եկեղեցին Հայաստանից հոգևորությամբ չի զբաղվում, այստեղ շատ ակտիվ հոգևորությամբ են զբաղվում։ Տարբերությունը սա է, որը էկումենիկ շարժման հետ ոչ մի կապ չունի։ Տեր Եսայի, իսկ դրսից շատ խոսվում է այդ մասին, որ բոլոր այդ կրոնական կազմակերպությունները, որոնք Հայ Առաքելական Եկեղեցին որակում է աղանդ, վերծվացողություն, դրսում ստեղծված կառույցներ են, որոնք ընդամենը իրենց, այսպես ասած, մասնաճյուղերը եւ տարածման ձևերն են գտնում։ Այդքան էլ այդպես չի։ Այդպես չի։ Կան կառույցներ, որոնք դրսից ձևավորվել են, շատ քիչ են, բայց դրանք Հայաստանում 90% այստեղ ձևավորված կառույցներ են, հետո մտել են այս կամ այն բողոքական հիմնադրամի կառույցի կամ կազմակերպության հովանու ներքո, որտեղից հնարավոր է գումարներ բերել կամ գրանտներ բերել։ Մեծ մասը բոլորը այստեղ են ձևավորել, ղեկավարները հայեր են եւ այստեղի հայեր են։ Եթե մենք խոսում ենք այնպիսի կառույցների մասին, ինչպիսիք են կյանքի խոսք, հոգեգալստականներ, Եհովայի վկաններ, մորմոններ, եթե այդ կազմակերպություններին հարում են Հայաստանում հայաստանի քաղաքացիներ, ինչ է ստացվում, որ դրանք նույն արտասահմանում գործող մեծ խոշոր կառույցները չեն վերջին հաշվարկով։ Գիտեք, գաղափարախոսությունը նույնն է, ինչ Հայաստանի Եհովայի վկաների, ինչ նույնն է, ասենք, Ամերիկայի եհովայականների կամ նույն կյանքի խոսք աղանդի եւ թե արտասահմանում, թե ներստակ, նույնն է գաղափարախոսությունը, բայց օրինակ նայած, թե այդ կազմակերպությունը, որ օրինակ Ռուսաստանում կյանքի խոսք համարվում է աղանդ, Ռուսաստանում ռուս եկեղեցու համար բողոքական եկեղեցին իր բոլոր դրսևորումներով քարկոծվում է եւ համարվում է աղանդ բացարձակապես, երբ որ մենք նայում ենք ռուս հոգևորականների դիրքորոշումները եւ նրանց հրապարակումները, իրենք կատեգորիկ քննադատում են բողոքական եկեղեցին սկզբից մինչև վերջ, ի տարբերություն հայ եկեղեցու։ Հայ եկեղեցին այսօր շատ բողոքական եկեղեցիների հետ եվրոպական շատ սերտ համագործակցություն ունի հենց էկումենիկ շարժման շրջանակներում։ Տեր Եսայի, այսինքն ձեր մտավախությունը ընդհանեն այն է, որ հայ մարդը չդառնա չհարի բողոքականությանը։ Ես չեմ ասում հայ մարդը չհարի բողոքականությանը, ես ընդհանեն ասում եմ, որ
դրանք այդ բողոքական եկեղեցները բնույթությամբ տարբեր բաներ են, որովհետև այսօր հայ թե կյանքի խոսքը, թե հոգեգալստական աղանդը, թե բոլորն ենք մենք բողոքական ուղղվածության կազմակերպություններ ենք, մտնում են, թե իրականում իրանք ոչ մի կապ չունեն բողոքական եկեղեցու հետ, իրականում գուցե ձևակերպով, գուցե արտաքին տեսքով շատ բողոքականների հետ կապ ունեն անմիջապես, բայց իրենց գործելա ոչով, իրենց բովանդակությամբ ներքին ոչ մի կապ չունեն բողոքական շարժման հետ։ Պարոն Մեսրոբյան, ինչ կասեք, համամիտ եք ինչ ասած կարծիքին։ Դուք ներեցիք երկու եկեղեցիների օրինակը, ռուս եւ վրացուղափար եկեղեցիների։ Այո, այդ երկու եկեղեցիները տարեց տարի շատ ավելի են կոշտացնում իրենց դիրքորոշումը եւ նրանց կարելի է հասկանալ։ Ես անկեղծ ասած մի քիչ չեմ հասկանում մեր հայ առաքելական սուրբ եկեղեցու, սենց ասեմ, շատ մոդայիկ այդ բառը, տոլերանտ վերաբերմունք։ Տեսեք, ասվեց, որ հոգևորսությամբ են զբաղված, ոնց կարելի է նման, ուրեմն այսպես կոչված կրոնական կառույց, ես դա չեմ հասկանում, կամ կրոնական կազմակերպություն, ընդհանրապես թույլ տալ, որպեսզի նման բան լինել։ Ճիշտ է, մեզ մոտ ասում են, որ եկեղեցին անջատված է պետությունից, դե մեզ մոտ այդ հարցում պետությունն էլ գործ չի անում, բայց բոլոր դեպքերում գնում է հոգևորսություն, սա ընդհանուր առմամբ քրեական հետապնդելի առարկ է։ Ինչ տարբերություն, ինչ ձևով, օրինակ մարդկանց արևանգում կամ թեկուս համոզում, որ գնալ այլ երկիր ոչ ճիշտ կամ ոչ պատկառելի գործնեությամբ զբաղվել, ինչ տարբերություն նրա մեջ, միայն այնտեղ մարմնային, այստեղ հոգևորը, հետևապես մենք պետք է այդ հարցը մի քիչ այլ տեսանկյունից նայեմ, և ես կողմնակից եմ, որ այդ հարցում բոլոր պատկար մարմինները իրենց դիրքորոշումը կոշտացնեն։ Դուք փաստորեն ձեռնոց եք նետում խղճի և դավանանքի ազատության հիմնարար սկզբունքներից մեկին։ Ուրեմն ասեմ ձեզ, բառը, եթե մենք լսենք, հոգևորսություն, որսության դեմ պայքարելը, դա ազատության դեմ պայքարելը։ Դուք խոսում եք մի բանի մասին, որը մեր օրենսդրությունը չի էլ սահմանում, հոգևորսություն։ Թող սահմանեն, ոչ մեկը ձեռնոցը չի կարող։ Ամբողջ քննիրը հենց այդ է, որ այսօր մենք կազմակերպում ենք ստորագրահավաք, որ հոգևորսության դեմ օրենք ընդունվի, հստակ օրենքում ձևակերպվի ինչ է հոգևորսությունը և ինչ պատիժը նախատեսվում։ Ամենահետաքրքիրը գիտեք որն է, որ նույն բողոքական չակերտներով բողոքական եկեղեցու ներկայացուցիչները մինչև այսօր արդեն կլինի հունիս-հուլիս ամիսներն են, վերջի 40 օրերի ընթացքում ավելին գծված, ամեն օր երեկոյան ժամերի որևէ տարբեր կրոնական կազմակերպություն, բողոքական ուղղվածությամբ կրոնական կազմակերպությունը կամ այդ աղանների ներկայացումը գալիս են մեր եկեղեցի, որտեղ մեր հավատացյալները կազմակերպում են ստորագրավակը ընդդեմ հոգևորսության, և գալիս են ու ասում են, որ անիմաստ բան եք անում, սա խղճի ազատությանը դեմ է, սա մարդու իրավունքների, չգիտեմ, հիմնարար ազատությանն է դեմ, ինչ-որ եվրոպական կոնվենցիաների է դեմ, ու բերում են հսկա փաթեթներ աղանդավորները, ամեն օր մենք մինիմում մեկ աղանդավորի հետ այս հարցում ես բոլորին ասում եմ նույն բանը, ժողովուրդ ասում եմ, ինչի եք անհանգստացել, եթե դուք ձեզ աղանդ չեք համարում, մենք ձեզ աղանդ ենք համարում, թե դուք հոգևորսություն եք անում առաջին հերթին, էլ չեմ ասում, որ աստվածաշնչյան տարբեր սկզբունքներ և քրիստոնեական վարդապետության տարբեր դրույթներ դուք խախտում եք, ամենակարևորը դուք այսօր անում եք ամենապարզ ձևակերպումը, դուք անում եք հոգևորս, եթե դուք ասում եք դուք աղանդ չեք ու հոգևորսություն չեք անում, ինչի եք վախենում, որ այս օրենքը ընդունվի, այն որ իրենք լուրջ անհանգստացած են բոլոր աղանդերը, և ամենացավալին այն է, որ Հայաստանում թեև Եհովայի վկան ու կյանքի խոսքը իրարից սկզբունքորեն տարբեր աղանդներ են, իրար մեկը մյուսին աղանդա համարում, այսօր իրանք միավորվել են ընդդեմ այս ստորագրահավաքին։ Ես գիտեմ, որքան գիտեմ, դավանափոխությունը այսօր եվրոպական օրենսդրության մեջ մեկ այլ բառով է սահմանվում, կամավոր դավանափոխություն։ Եթե կամավոր է, դա ուրիշ բան է։ Գիտեք ինչ, այսինքն հոգևորսություն որպես այդպեսին չի սահմանվում, որպես իրավական կատեգորիա, բառախաղերով արդեն վերջի 30-40 տարին եվրոպան կամած գնում է ինքնակայքայման, եկեք մենք հիվանդ օրգանիզմին չնմանացվենք, հասկանում եք, չնմանվելու գործիքները եւ մեխանիզմները մենք ունենք, իհարկե, պետական մակարդակով, այլ մակարդակներով, ուրեմն ցանկացած նման գործիք, ուրեմն ստեղծվում է էլեկտրոնային կոճակ սեղմելով, բարդ բան չի, դրա համար կա խորթարան եւ ունենք երես փոխաններ,
թող բարի լինեն, զբաղվեն իրանց գործով, այլ ոչ թե իրանց բիզնեսի շահերը պաշտպանեն։ Պարոն Միքայելյան, մարդու հիմնարար ազատություններից է խոսում ամբողջ քաղաքակիրթ աշխարհը այսօր, արևմուտքը, և խոսում ենք չպարտադրվող և պարտադրվող գլոբալիզացիայի մասին։ Մարդու հիմնարար ազատությունները, որոնք սահմանվում են եվրոպական չափանիշներով, և որոնք այսօր էլ մեզանում էլ ներմուծվել են և ընդունվել են, և մարդու իրավունքների ազատությունների հիմքում են դրված, դրանք կարող են հակասության մեջ մտնել հայ ինքնության, հայ պետականության, հայ մարդու տեսակի իրավունքների հետ։ Միգուցե գործնականում հնարավոր լինի այդպիսի բան, բայց չեմ կարծում, թե ամենայն դեպս խոսվեց այստեղ, հա, ես կուզեի անդրադառնալ ամեն դեպքում, հոգևորությունից խոսվեց, իսկապես Հայաստանի Հանրապետության օրենսդրության մեջ որևէ կերպ չի սահմանված այս իրողությունը, և այնտեղ ուղղակի գրված է, որ հոգևորությունը ինչ չի կարող չդիտարկվել, այլ այսինքն բացասական սահմանում է տրված, թե ինչ է հոգևորությունը, դա չի սահմանված։ Ամբողջ խնդիրն այն է, այո, Տեր Եսային ասեց, որ մենք Հայաստանի Հանրապետությունը, ավելի ճիշտ, վավերացրել է բազմաթիվ կոնվենցիաներ, այդ թվում և եվրոպական, հա, կոնվենցիան, որտեղ արտացոլված են նաև մարդու, այդ նաև կրոնական ազատությունների հետ կապված խնդիրներ, հա, և այնտեղ սահմանափակումները միայն կարող են հետևյալ, հա, կոնտեքստում լինել։ Սահմանափակում կարող են լինել, եթե խոսքը գնում է հասարակական անվտանգության, հասարակական բարեկամության և հասարակական առողջության և մարդկանց առողջության վերաբերյալ։ Այս երեք չափումները, այսինքն հոգևորությունը իրավական կատեգորիա չէ, որպեսզի սահմանվի հասարակական բարոյականություն, այս այ է խնդիրը։ Ինչ է նշանակում հասարակական բարոյականություն, որ դեպքում է համարվում, որ հասարակական բարոյական կարգը խախտվել, ովքեր են մշակում այդ չափորոշիչները։ Հասարակական առողջություն, այո, հասկանալի է, հասարակական անվտանգություն էլ ինչ որտեղ հասկանում, բայց հասարակական բարոյականությունը ես չեմ հասկանում սա։ Սա ընդ որում մի փաստաթուղթ է, որը մենք նաև վավերացրել ենք, բան չունեմ ասելու, բայց այստեղ մեկնաբանությունների, տարանթերցումների հստակ դաշտ է բացվում, լայն դաշտ է բացվում, որտեղ պետք է աշխատանք անել, այսինքն և օրենսդիրները, և պետք է փորձագիտական հանրույթը կայանա, և այդ փորձագիտական հանրույթի, հա, աշխատանքի արդյունքում հստակ չափորոշիչներ, այնպես չէ, որ բերեք միանգամից հոգևորությունը սահմանենք, շատ բարդ խնդիր է իրական։ Ես պարզապես ուզում եմ ասել, որ խնդիրը, այսինքն, շատ պարզ է, մենք ասում ենք ազատություն, խղճի ազատություն, և ազատություն բառը այսօր ճիշտ ասած ավելի այդ մենք բառախաղի ենք վերածել, ինչպես որ նշվեց, ի՞նչ տվեց մեզ այդ, թե այդ գլոբալիզացիան, թե այդ, չգիտեմ, այսօրվա այդ կոնվենցիաները, խղճի ազատություն տվեց, խոսքի ազատություն տվեց, չգիտեմ, հարաբերությունների մեջ, հա, տղամարդ կին հարաբերությունների մեջ ազատություն տվեց, թե պարտադրվեց, սա արդեն դա հարցի մյուս կողմնա, բայց ինչ է այդ ազատությունը ենթադրում, խղճի ազատությունը մեզ հասցրեց նրան, որ մարդը ինքը սկսեց Աստծուն ընտրել, ինչպես որ բողոքական եկեղեցու, սա նույնպես բողոքական եկեղեցու, ինչի սա չասենք, նույն բողոքական եկեղեցուց ծոցից դուրս եկած արջակերտներով արժեք է, այսօր մարդը ասում է, գիտեք ինչ կա, ես չեմ ուզում այս ճանապարով փրկվեմ, ես գնում եմ այս մյուս ճանապարով, որտեղ սա ավելի հեշտ է, այստեղ ավելի երգում են, պարում են, ինձ ավելի դուր է գալիս այս ճանապարհը, այսինքն մարդը ինքն է սկսել իր համար Աստված կերտել, ձևավորել, այսինքն կրապաշտություն, վերածվեց կրապաշտության էս ամեն ինչը, այս տեսանկյունից ես իհարկե միանշանակ կողմ եմ խիստ ձևակերպումներին, երբ որ կա այսօր մեր կյանքում, և խիստ բնորոշումներին, դիրքորոշումներին, որ կարող է նման երևույթների դեմ որպես հասարակություն, որպես անհատ մարդը արտահայտել, նույնը խոսքի ազատությունը, այսօր մենք խոսում ենք, շատ լավ բան է, ինքը շատ լավ արժեք է, բոլորն էլ իրավունք ունեն իրենց միտք արտահայտել, բայց այսօր խոսքի ազատությունը ընդամենը վերափոխվել է սանձարձակության։ Ես կուզենայի ուղղակի երկու հանգամանքի վրա ուշադրություն դարձնել, որտեղ միտքն էլ շարունակեմ, ուրեմն նախ մենք հաճախ, որ ասում ենք քաղաքակիրթ աշխարհ, չգիտես ինչու հասկանում ենք արևմուտք, ուրեմն վերջի 10-20 տարիների ընթացքում ֆինանսական, տնտեսապես, մշակութային և այլն բոլոր կենտրոնները տեղափոխվում են արևելք, այսինքն ամեն ինչը վերադառնում է իր շրջանը սյուր, հետևապես արևմուտքը արևելք ասելով հատկապես որ խումբը նկատի ունեք, գնանք Ճապոնիա, Չինաստան, Հնդկաստան, Վիետնամ, Սինգապուր, Հարավային Կորեա և այլն, բազմաթիվ երկրներ են, սա մեկ, ընդ որում ես ձեզ ասեմ, որոշ
ֆինանսական գործիքների 50% արդեն արևելքում են։ Հետևապես թող արևմուտքը մտածի իրեն քաղաքակիրթա, թե ոչ առավել ևս քաղաքակիրթ չի կարող համարել իրան մի քաղաքակրթություն, որը օրուց երեկով 20-21-րդ դարում ռմբակոծում է եվրոպական պետությունը, ոնց ռմբակոծեցին հարավսլավիան։ Ես քաղաքակրթությունը նման ձևով չեմ բանում, եւ երկրորդը ուղակի ասեմ։ Ես համաձայն եմ, որ ազատություն, իրավունք արդեն մարդի փաթաթան են դարել եւ մարդիկ ուղակի չեն կողորոշում, արդեն գալիս է ծիծաղերի մի իրավիճակ։ Տեսեք, ես հիմա երկու բառ եմ ասելու, նայեք, մարդու իրավունք եւ կանանց իրավունք։ Ստացվում կանայք մարդ չէ, եթե առանձնացնում ենք դա, արդեն գալիս է զավեշտի։ Ես էլ չեմ ասում, որ բնության մեջ չի կարող լինել խոսվի միայն ազատության եւ իրավունքի։ Եթե խոսում ենք ազատության, իրավունքի, դրա համաչափ պետքա լինի պարտավորություններ։ Հետևապես պետքա խոսալ մարդու իրավունքների եւ պարտավորությունների մասին։ Առանձին առանձին դա աբսուրդ է։ Բնության մեջ նման բան չի լինում, եկեք մենք բանը տիեզերքից խելոք մեզ չձևացնենք։ Շատ կարևոր, շատ կարևոր հարց շոշափվեց, Տեր Եսայի, դուք այդ հարցադրումն արեցիք, որ խղճի եւ դավանանքի ազատություն, եթե ընդունում ենք, ասում ենք եվրոպական ուրեմն ստանդարտով, նշանակում է, որ մարդը ազատ է ընտրել Աստծուն, որ Աստծուն, կամ էլ ընդհանրապես չընտրել որևիցե Աստծո։ Մարդը չի Աստծուն ընտրում, Աստված է մարդուն ընտրում։ Դա փոխադարձ process չէ։ Ոչ, Աստված մեկ է, եւ չկա տարբեր աստվածներ, մարդն էլ որոշի, թե այս մեկը իրան ավելի է դուր գալիս, մյուսը ոչ։ Աստված մեկ է, եւ Աստված ինքը վաղուց այո, հիմա պատասխանը մարդուն է, որքանով մարդը կփոխադարձի Աստծո այդ հրավերին եւ Աստծո այդ կոչին։ Բայց երբ որ մարդուն տալիս ես այդ իրավունքը ընտրելու, այստեղ չես տալիս իրեն նաեւ այլ ընտրանքային բազմաթիվ հնարավորություններ։ Մինչեւ այս վերջի շրջան, մինչեւ բողոքականություն, մինչեւ այսքան աղանների բազմացումը մեր կյանքում, ինչ էր տեղանում, այո, էլի կային տարբեր կրոններ, ոչ գուցե այսքան շատ, բայց կային տարբեր կրոններ, եւ այստեղ էլ կար մարդը ազատ էր որոշ կրոններում, որոշ, ասենք, հասարակության մեջ, այդքան էլ ազատ չի, ինչպես որ հեսուր է, ասենք, շատ հաճախ մուսուլմանական շատ երկրներում այդքան էլ ազատ չի, թողնի մարդը բաց այդ մուսուլմանություն դառնա քրիստոնյա, կքարկոծեն կամ կհետապնդեն, չգիտեմ, բայց մարդը որպես կանոն ինքն է որոշում կայացնում, գնա դեպի Աստված, թե ոչ։ Հաջորդ հարցն է, թե ով այդ Աստվածը իր համար, Մուհամեդն է, Քրիստոսն է, թե Բուդան է, թե էլ մարդը ընտրում է սա։ Բայց այսօր քրիստոնեությունը իր ամբողջ պատմության ընթացքին, եթե մենք ուշադիր հետևենք, կտեսնենք, ոչ մեկին չի պարտադրել։ Շատերը կհիշեն ինկվիզիցիա, չգիտեմ, սրա մասին չի խոսքը։ Ինկվիզիցիան ամբողջ քրիստոնեության պիտակը չի, ընդամենը մի եկեղեցու պիտակն է, բայց ընդհանուր առմամբ մարդկային գործոնի պիտակն է։ Չափի մեջ լիբերալ դրսևորումն է ցեր իր ստեղծ գոյության առաջին իսկ օրվանից մինչև այսօր։ Եվ այդ ընտրությունը, այստեղ խնդիրը այն է, որ մարդը ընտրում է իր պատասխանատվությամբ, ոչ թե կամայականորեն։ Երբ որ դու ընտրում ես մուսուլմանությունը եւ պատասխանատու ես քո որոշմանը, գնում ես մինչև վերջ եւ գիտես ինչ, խնդրեմ, ուրիշ հարց է, դու կփրկվես թե չես փրկվի, սա քննարկման բոլորովին այլ թեմա է, բայց եթե դու այսօր ընտրում ես մուսուլմանությունը միայն նրա համար, որտեղ այնտեղ գումար կա կամ չգիտեմ շահ կա կամ կյանքի խոսքն ես ընտրում այդ աղանդը կամ յովայ վկա, որտեղ արտասահման են տանում քեզ, սա այլ ուրիշ հարց է։ Վեմ ռադիոկանի տաղավարում քննարկում էինք գլոբալիզացիա եւ էկումենիզմ թեման, թեման կշարունակենք քննարկել մեր հյուրերի հետ մեր հաջորդ հաղորդմանը։ Առայժմ հարգելի ուղդիրներ, Վեմ ռադիոկայանի ֆոնդից ձեզ ներկայացրինք ձայնագրություն Աշխարհայացք հաղորդաշարից, հեղինակ Արաքս Պողոսյան։